Բարի լույս իրել է օրստատիտողներ, ինչպես նշեցինք ամենասկզբում, այսօրվա մեր եթերը առողջության մասին է եւ ուզում եմ շտապեմ ներկայացնել այս պահին մեր տաղավարում հյուրընկալել ենք Հելիոս բժշկական կենտրոնի մասնագետներին եւ խոսելու ենք կենտրոնի առաջարկած պլաստիկ վիրաբուժական ծառայությունների, շուրթերի ականջների կրկնակզակի պլաստիկ վիրահատությունների, ինչպես նաեւ կենտրոնի առաջարկած սպա ծառայությունների մասին, այսպիսի հետաքրքիր էսթետիկ զրույց ենք ունենալ։ Մեր հյուրերը տաղավարում են, ես սիրով կներկայացնեմ պլաստիկ վիրաբուժ Էրիկ Մանուկյանը, բարի լույս։ Բարի լույս։ Եվ մերսման մասնագետ Հայաստանի Հանրապետության մերսողների բաց առաջնության 2023-2022 թվականների սպորտային թերապևտիկ եւ սպա կատեգորիաներում չեմպիոն Գայանե Բոնյադյանը, բարի լույս։ Բարի լույս, ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում եւ բոլորովին վերջերս ի դեպ հյուրընկալել էինք ձեր կոլեգաներին, իրենց հետ շատ տենց հպանցիկ խոսեցինք հենց պլաստիկ վիրաբուժական ծառայությունների մասին եւ այսօր հաղորդ ունենք ձեզ հետ խոսելու ավելի մանրամասն։ Ուզում եմ ներկայացրեք, թե ինչ ծառայություններ եք առաջարկում։ Ուրախ եմ տեղեկացնել, որ այս պահին արդեն Հելիոս բժշկական կենտրոնում մենք իրականացնում ենք պլաստիկ վիրահատությունները ողջ ծավալով, ինչպես էսթետիկ, այնպես էլ վերականգնողական ուղղություններով։ Կենտրոնում կատարում ենք այնպիսի վիրահատություններ, ինչպիսիք են բլեֆարոպլաստիկան, հոնքերի վիրաբուժական ձգումը, լիպոսակցիա, լիպոֆիլինգ, ականջների վիրահատություն, քթի վիրահատություն եւ մի շարք այլ վիրահատություններ։ Այս պահին կենտրոնում ակտուալ վիրահատություններից է բլեֆարոպլաստիկան, որը մեզ հնարավորություն է տալիս կոպերը շտկել, տարիքային փոփոխությունները ուղղել։ Ունենում ենք մաշկի եւ ճարպային ավելցուկերի, հա, պարկերի փոփոխություններ։ Բայց եթե ունենում ենք պարկեր, ապա այդ դեպքում շտկում ենք այդ խնդիրները եւ ստանում ենք ավելի երիտասարդ եւ բաց հայացք։ Ունենք կենտրոնում նաև ստորին կոպերի դեպքում մի հետաքրքիր մոտեցում, որի ժամանակ ունենում ենք առանց կտրվածքի, այսինքն թաքնված մուտքով բլեֆարոպլաստիկա, ունենում ենք հարդ կոպեր առանց երևացող սպիների։ Կատարում ենք նաև գոյացությունների հեռացում, ախտորոշում, հեռացում եւ հետագայում, եթե պետք է, հիստոլոգիական հետազոտություն, այսինքն ունենում ենք գոյացությունների հեռացման ապահով եւ ամբողջական օղակ։ Ինչպես նաև կենտրոնում իրականացնում ենք, քանի որ կենտրոնը հանդիսանում է պոդոլոգիայի էպիկենտրոն Հայաստանում, իրականացնում ենք նաև պոդոլոգիական վիրահատություններ, եթե թերապևտիկ բուժումը բավական չէ, ապա իրականացնում ենք նաև վիրաբուժական, օրինակ հարյեղենգային խնդիրների դեպքում վիրահատություններ։ Սակայն պլաստիկ վիրաբուժի օգնությամբ է իրականացնում։ Գիտենք նաև, որ պլաստիկ վիրահատություններ են կատարվում ականջների մասով, կրկնակզակի, հետաքրքիր է, քանի տարեկանից կարելի է դիմել պլաստիկ վիրաբուժի, որպեսզի ուղղել ականջները կամ նմանատիպ պլաստիկ վիրահատությունների դեպքում որ տարիքն է որ։ Կոնկրետ ականջների դեպքում օտոպլաստիկան դա ականջների վիրահատությունն է կամ տեսքի կամ լոշտակության ուղումը։ Տվյալ դեպքում վիրահատությունը խորհուրդ ենք տալիս սկսել կատարել 4-5 տարեկանից սկսած։ Եվ խոսքս ուզում եմ ուղղել ծնողներին, սա լավագույն տարիքն է երեխաների մոտ այդ վիրահատությունը անելու համար, քանի որ սա նախադպրոցական տարիք է եւ այսպես ասած օգնում ենք երեխային խուսափել հետագա կոմպլեքսներից կապված խնդիրների հետ։ Շատ լավ, դուք նշեցիք կոպերի վիրահատության մասին խոսեցինք, ինձ հետաքրքիր է, շատերը վախենում են բարդություններից, հատկապես հենց կոպերի վիրահատության հետ կապված, եկեք մի փոքր սա ավելի մանրամասնենք, ինչ բարդություններ կարող են առաջանալ եւ որ տարիքում կարելի է այս ամենը անել, հետ վիրահատական ինչ շրջան է ապրում։ Կոնկրետ կոպերի դեպքում սկսում ենք վիրահատությունները կատարել 18 տարին լրանալուն պես։ Կոնկրետ ստորին կոպերի դեպքում, օրինակ, խնդիրը շատ երիտասարդ աղջիկների մոտ է հանդիպում, այսինքն կարիք չկա սպասել, որպեսզի տարիքային փոփոխություններ լինեն եւ այլն։ Իսկ ինձ թվում է հակառակը, որ մեծ տարիք։ Կոնկրետ ստորին կոպերի ճարպային ավելցուկները, դրանք ավելի շատ գենետիկ նախադրամադրվածությամբ են առաջանում եւ կարող են շատ երիտասարդ տարիքում արդեն առաջացած լինել։ Ուստի վիրահատությունը սկսում են կատարել 18 տարին լրանալուն պես։ Հետ վիրահատական շրջանը բավականին արագ է, պարզ է, հեշտ է, եթե իհարկե բուժառուն հետևում է մեր տված խորհուրդներին եւ անում է իր ցուցումները եւ հակացուցումները։ Ինչքան հետևում հետ վիրահատական շրջանը։ Մոտավորապես 7-ից 10 օր հետևում հետ վիրահատական շրջանը, այնուհետեւ բուժառուն վերադառնում է իր առօրյային լիովին։ Իսկ ո՞ր խնդիրներով են առավել շատ ձեզ դիմում։ Ուրեմն այս պահին շատ ակտուալ է կրկնակզակի հարցը, քանի որ 40-ից հետո կրկնակզակը գրեթե ամեն երկրորդ կնոջը անհանգստացնում է։ Ինչի՞ չես նայում առնում։ Ամեն ձեր տված պատասխանի ժամանակ պատտվում է եւ ուսումնասիրում է ուշադիր։ Դրեմ շարունակեք։ Ուստի կենտրոնը ունի այս հարցին բազմակողմանի մոտեցում։ Մենք առաջարկում ենք ինչպես ներարկումային, այնպես սարքավորումային, ինչպես նաեւ վիրաբուժական մոտեցումներ։
Iarcă iete bujarom tancan me radical motetum, anel me cancam e voștian chihamar, apa iarcă arăcear cum meng vira bujacan, liposac cei tarberacă, vor iarcă unii aveli ieri carvera cangnova ca în șorcean, baitev arțuncnel, va pambume meștacan. Sacan iete un ec tuil arta, hai tvați că crea că zac cam șat chici canachi, apa carvo în catavia al hântire verea snel, mi-a înțar ca vorum mai cam nerar cum mai miciotov, e hasnel gohona cuțean. Այդ օսներից ազատվելու համար անհրաժեշտ է կատարել լիմֆադրենաժային մերսում, որի հետևանքով անցկացնում ենք մանի կուտակված հեղուկը, ավելնորդ այտոցները։ Հատկապես ինչ ծառայություններ է, ինչ կետեր են համապատասխանում սպայի շրջանակներում, որպես այդպիսի։ Սպայի հատվածով ունենք տարբեր մանի պիլիկներ, ունենք տաք քարերով մերսում, տաք մոմերով մերսում, ունենք արոմաթերապիա, ունենք ջրի մուրներով կավային հումքի վրա պատրաստված բարերումներ։ Կարող եմ առանձնացնել ու առանձնակի ուշադրություն դարձնել տաք քարերով մերսմանը, որոնք ունեն գերզգայուն մագնիսական դաշտ, որոնք օգտագործման ընթացքում կլանում են մարմնի ամբողջ վատ էներգիան և փոխանցելով, հաղորդելով ամբողջ օրգանիզմին դրական էներգիաներ, օգուտ տալով մկանային լարվածությունը պակասացնելու, տրամադրության, ստրեսից ազատվելու։ Ի հավելումն ձեր ասացի, ես առաջարկում եմ դիտել տեսանյութ, որովհետև մենք էլ ունենք տեսանյութ, այնպես որ սիրելի ռուսատիտողներ, այս պահին ձեր էկրաններին։ Մենք դիտեցինք փոքրիկ հատված, պլաստիկ վիրաբուժի կատարած վիրահատությունը, կոպերի վիրահատության մասներ խոսքը, և քանի որ դիտեցինք եկեք եւ վերադառնանք։ Մենք անգամ անդադարնանք։ Այո։ Ինչպես պետք է նախապատրաստվել այս ամենին եւ որքան է տևում վիրահատությունը, այսպես կարելի է գալ վիրահատության եւ որից հետո հանգիստ արդեն կարող ես վերկենալ եւ գնալ Կոկյանքով ապրել։ Վիրահատությունից առաջ պարտադիր անցկացնում ենք նախավիրահատական հետազոտություններ, որի արդյունքում միայն եւ որոշվում է վիրահատություն կատարում ենք թե ոչ։ Կատարվում է նախնական խորհրդատվություն, ինչպես նաեւ այնուհետեւ գալիս եք նշանակում ենք վիրահատության օրը, գալիս եք վիրահատության, որը տևում է մոտավորապես 1 ժամ։ Դրանից հետո մի քանի ժամ մնում եք մեր հսկողության տակ եւ արդեն կարողանում եք գնալ տուն, կրկին մենք հեռախոսազանգով եւ անընդհատ կապի մեջ ենք լինում, բայց կարիք չի լինում մնալ կենտրոնում, բուժառուն առաջին իսկ օրից կարող է անցկացնել իր տանը հանգիստ իր պայմաններում։ Բարդություններ հաճախ են հանդիպում այդ իրավիճակում։ Բարդություններ հաճախ չեն հանդիպում, սակայն ինչպես յուրաքանչյուր բնագավառում եւ յուրաքանչյուր վիրահատության մեջ իհարկե կարող են հանդիպել բարդություններ։ Եվ ամենակարևորը ինձ թվում է պլաստիկ վիրաբուժության միջամտությունը, դե գուշակիրի, բնականաբար շուրթերն են, այո։ Շուրթերի ծավալի մեծացումը, որը որ շատ ակտուալ է այս մի քանի տարի բոլորի մոտ կարծես, 90%-ի մոտ լավ։ Ինչպիսի միջամտություն եք այդտեղ իրականացնում, միայն ներարկումներով են հնարավոր ստանալ այդ ծավալը, թե վիրաբուժական միջամտությունով։ Ինչպես գիտեք, հիմնականում արվում է շուրթերի մեծացումը ֆիլլերների միջոցով, սակայն արդեն ունենք հնարավորություն կատարել նաև վիրաբուժական մեծացում շուրթերի, որը մեզ տալիս է ավելի մշտական էֆեկտ։ Սրա դեպքում կատարվում է քիչ շրթունքային հատվածից մաշկի փոքր հատվածի հեռացում և շուրթերը բարձրացվում են վեր, ունենում ենք ավելի բնական և մշտական արդյունք այս դեպքում, ինչպես նաև կենտրոնում կատարում ենք լիպոֆիլինգ, որը իրենց ներկայացնում է սեփական մարմնից վերցրած բջիջների, ճարպային բջիջների մշակում և ներարկում շուրթերի մեջ,
սրա միջոցով շտկում ենք ասիմետրիան եւ կրկին հաղորդում ենք ծավալ, սրա առավելությունը կայանում է նրանում, որ այս դեպքում ճարպը չի պարունակում մոտարածին նյութեր եւ բացարձակ ոչ ալերգիկ է։ Իսկ որքան ժամանակ է տևում վիրահատությունը, արդյունքը։ Չէ, արդյունքը կոնկրետ, եթե վիրահատական մեծացնում ենք բուլհորն կամ հա ամենահայտնին բուլհորն եղանակով, ապա այս դեպքում ունենում ենք մշտական էֆեկտ, եթե բուժարուն պահպանում է հետվիրահատական ցուցումները, իսկ ճարպերի դեպքում ինչ-որ մի քանի տարի արդյունք ենք ունենում։ Իսկ եթե ինչ-որ մի բան դուր չի գալիս հաճախորդին, օրինակ ներարկումների ժամանակ, միգուցե հասկանում ես, որ որոշ ժամանակ անց այդ ամենը կարելի է վերացնել։ Այո, լինում են նման դեպքեր, դրա համար սովորաբար աշխատում ենք ամեն ինչ անել փուլային, հասկանալով բուժարուի պատկերացումները եւ ցանկությունները, օգնում ենք նրան ճիշտ կողմնորոշվել այդ ամենում եւ սովորաբար անում ենք այնպես, որ լինի այսպես ոսկե միջինը, հա, իր ուզածի եւ մեր պատկերացումը գերացրածի։ Սակայն լինում են իհարկե դեպքեր, երբ նրանց չի բավարարում տեսքը, հասկանում են, որ շատ են ուզել եւ այլն եւ այլն, այդ բոլոր խնդիրները լուծելի են եւ շատ հեշտ է։ Ամեն ինչ հնարավոր է հետ բերել, հետ վերականգնել։ Այո։ Իհարկե սպաս առայություններից, ես անընդհատ առադարում եմ սպաս առայություններին ինձ։ Ու ինչ ուզում է, այո։ Սպաս առայություններից հատկանշականը հատկապես մարմնի մոդելավորումը եւ դրան իհարեցումը, Գայանե, ինչպես է այս ամենը ընթանում, ինչ process է սա։ Կենտրոնում ունենք բարձրարակ սարքավորումներ, որոնք թույլ են տալիս մեզ մարմնի գեղեցիկ մոդելավորում ստանալ։ Ինչպես նաև ունենք մեխանիկական ձևով, այսինքն ձեռքով ենք աշխատում։ Ունենք CM Slim սարքը, որն հավասարազոր է 30 րոպե օգտվելուն, օգտվելու ընթացքում 20,000 կքանից կատարել մարզասրահում։ Ունենք նաև վակումային թերապիա, որը էլի օգնում է ճարպերից ազատվելու եւ կառուցվածքի շտկում իրականացնել։ Մենք ունենք եւս տեսանյութ, բայց անմիջապես գովազդից հետո կարող ենք դիտել։ Կարծես է ամենահաճելի պահերի մասին էր այս տեսանյութը։ Մի տեսակ չէինք ուզում վերադառնանք տեսանյութին, որովհետև պատկերացնում ենք մեզ արդեն այնտեղ։ Մենք ունենք ավելացումներ, պետք է երևի խոսենք, հա, արդեն վերականգնողական մերսումներ, հաճախակի մեզ դիմում են նստյան արդի բորբոքումներով, մկանային սուրցավերով, հաճախակի նստած լարված աշխատանքի հետևանքով ունենում են այդ ցավերը։ Ունենում ենք նաև դեպքեր վիրահատություններից հետո, որ դիմում են մեզ, կոտրվածքներից հետո, այսինքն հետվիրահատական շրջանը բարելավելու համար։ Ունենք նաև մարզիկների համար նախատեսված սպորտային մերսում, ավելի խորը մկանների հետ աշխատելու եւ թուլացնելու մկանային լարվածությունը։ Շատ լավ, դուք որևէ բան ունեք ավելացնելու, Էրիկ։ Կուզեմ ավելացնել, որ այս պահին մեզ մոտ պլաստիկ վիրահատությունները անհավանական զեղչված արժեքներով են ներկայացված, եւ դա Հելիոս բժշկական կենտրոնի, այսպես ասած, ամանորյա նվերներից է իր հաճախորդներին։ Ինչպես նաև կուզեմ ասել, որ ինչպես գիտեք, կենտրոնը նաև ներարկումային կոսմետոլոգիայի եւ ուրվագծային պլաստիկայի մեծ կենտրոն է հանդիսանում։ Հաջորդ շաբաթ արդեն կհյուրընկալվեն
այդ թեմայով եւ կխոսեն այդ թեմայից։ Մենք մեծ սիրով ձեզ միշտ սպասում ենք մեր տաղավարում, որովհետեւ շատ կարևոր տեղեկություններ եք ներկայացնում եւ շատ հաճելի է ձեզ հետ զրուցել։ Շնորհակալ ենք ձեզ, եկեք եւ հիշեցնենք Հելիոսում, որովհետեւ արի չմոռանանք, որ մենք անցած տարի եղել ենք Հելիոսում, ֆանտաստիկ ծառայություններից իհարկե օգտվել ենք եւ իհարկե նաեւ խորհուրդ ենք տալիս ձեզ, իրոք հեռուստադիտողներ։ Ուրեմն ներկայացնենք Հելիոս բժշկական կենտրոնի հասցեն, հեռախոսահամարը։ Ուրեմն Հելիոս բժշկական կենտրոնի հասցեն է Ամիրյան 27.1, իսկ հեռախոսահամարը 060-44-44, սիրով սպասում ենք բոլորին։ Շնորհակալ ենք ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, իսկապես շտապեք Հելիոս բժշկական կենտրոն, այնտեղ յուրաքանչյուր ծառայություն մատուցվում է պարզապես պրոֆեսիոնալ եւ շատ արդյունավետ։ Այո, եւ ժամանակակից, որ նա ամենակարևորն է։ Եվ ժամանակակից։ Շնորհակալ ենք, գովազդ այս պահին։